Սիրելի հայրենակիցներ, սիրելի քաղաքացիներ, այսօր մենք եկանք Շենգավիթ վարչական շրջանից Երևանի վերադարձանք կոֆե կենտրոն ֆորմատին եւ հիմա ուզում ենք ամփոփել օրը եւ նոր քննարկում ենք, ճիշտն ասած, անկեղծ պիտի ասեմ, էմոցիաների խլրտում եմ ունեցել այսօր, էմոցիաների, այսպես ասած, եռում եմ ունեցել այսօր եւ չնայած ուղիղ եթերում է, չէ՞ եղել ամբողջը, ասենք պատմեմ, բայց մի քանի խոսակցություններ առնվազն եւ իմիջիայլոց այն մեր սիրելի մայրերի եւ տատիկների հետ, ում պայմանականորեն անվանում ենք սնուցող մայրեր, եւ այդ ուղերձները, անկեղծ եմ ասում, մի քանի անգամ, չնայած երևի տենց բաներ ասելը ընդունված չի, բայց մի քանի անգամ ուղղակի թողեցի գնացի, որ զգացի, որ հուզվում եմ, որովհետեւ զգացի, որ չեմ կարող ինձ զսպեմ, որովհետեւ մարդիկ այնց բաներ էին ասում, որը չէի կարող առանց հուզմունքի լսել։ Եւ Շենգավիթ վարչական շրջանում մենք նախ ես զգացի, սկիզբը հասկացա, որ մետրոյի այդ հրապարակից մինչեւ դուրս գալը այդտեղից տևեց մի ժամ, ժամ 20 րոպե, ես արդեն հասկացա, որ ինչ որ մի բան է տեղի ունենում եւ Կարի արտադրամաս գնալը տևեց մոտավորապես 3, 3.5 ժամ տևեց եւ դա իսկապես շատ շատ հաճելի էմոցիաներ ստացանք։ Իհարկե օրվա մեջ եղան նաև որոշակի տհաճ պահեր եւ խնդրահարույց պահեր, որտեղ որոնց երևի կանդրադառնանք, մի մասին անդրադարձանք։ Նախ ես ուզում եմ առավոտյան, ամենաառավոտյան մետրոյի Հանրապետության հրապարակի մուտքի մոտ քաղաքացին, որի հետ մենք խոսակցություն ունեցանք, իհարկե մենք ըմբռնումով ենք մոտենում բոլոր ասածներին, որովհետև կապված էր կոնսուլտացիաների ծախսերի հետ եւ այլնի հետ, չնայած հետո քննարկեցինք, մեր որոշ գործընկերներ ասում էին, որ ես այդ դրվագում իզուր էի փորձում մեղմել, որովհետև պետք էր հստակ ասել, որ այո, այն ծառայությունը, որ վճարովի է, քաղաքացին պետք է աշխատի եւ այդ ծառայությունների համար վճարի, բայց գիտեք, հիմա մենք քանի որ այդ մենք հիմա նաև սոցիալական որոշակի տրանսֆորմացիայի փուլում ենք, որտեղ շատ պինդ այդ ամեն ինչը ասելը այդքան էլ բան չի լինում եւ բայց քանի որ ուղիղ եթերում եմ խոստացել, նոր մեր գործընկեր պարոն Գաբրելյանը մտավախություն հայտնեց, ասեց հանկարծ չլինի, որ քաղաքացուն թիրախավորում ենք, բայց քանի որ ուղիղ եթերում խոստացել ենք, ես ասացի ճշտելու ենք, որ ասեց հայրենիքի համար արյուն եմ տվել եւ պաշտպանության նախարարությունը բոլոր հնարավոր պետական մեխանիզմներով մենք ստուգել ենք, բոլոր հնարավոր պետական մեխանիզմներով, ընդհուպ երկրապահ կամավորական միավորման բազաներով ենք ստուգել եւ որևէ այդպիսի մարտական որևէ գործողության մասնակցության մասին քաղաքացու որևէ վկայություն պետական համակարգում չկա։ Ես չեմ ուզում ասել, որ եթե քաղաքացին ունի տվյալ, որը մեր պետական համակարգում գրանցված չէ, ես խնդրում եմ հասցնի, որ մենք այդ անարդարությունը վերականգնենք, որպեսզի այդ տվյալը լինի։ Բայց եթե չներկայացնի տվյալը, մենք համարում ենք ստիպված ենք հենվել պաշտոնական տվյալների վրա եւ այդ տվյալների մասին խոսել։ Հաջորդ պահը, որի մասին էլի խոսել ենք, մետրոյում Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր սիրելի հարգելի քաղաքացու հետ տենց սուր խոսակցություններ, եւ ես նաեւ մեր գործընկերների որոշակի մեկնաբանություններից եւ քննադատություններից հասկացա, որ իմ ասածների մեջ ամեն ինչ այնպես չի եղել, ինչպես երևի պետք է լիներ։ Ես նորից ուզում եմ ներողություն խնդրել այն ամեն ինչի համար, ինչը չեմ ասել ձևով եւ բովանդակությամբ այնպես, որ պետք է լինեն, բայց նոր գործընկերներին էի ասում, որ քանի անգամ այդ թեման են 2023 թվականի իրադարձություններին, ես այո մինչեւ այսօր չեմ կարողանում առանց էմոցիաների անդրադառնամ եւ դա շատ մեծ թերություն է։ Ես ընդունում եմ այդ թերությունը, չեմ կարողանում ես այդ պահը հաղթահարեմ, որովհետեւ երբ որ այդ թեմային խոսակցություն ա գնում, ես նոր հիշեցի, ազգային ժողովում ոչ մի տեղ չեմ կարողացել բան չանել։ Ոչ միտեղ չեմ կարողացել էմոցիաները զսպեմ, հանգիստ, հանդարտ, բայց նոր խոստացա, որ ես մի օր այդ թեմային համապարփակ հանգիստ։ Ես ցավոք սրտի անուն ազգանունը չգիտեմ, գիտենք անուն ազգանունը քաղաքացու հետ մետրոյում։ Արմինե Մոսյան։ Արմինե Մոսյան, հարգելի տիկին Մոսյան, ես ձեզնից եւ ձեր որդուց ներողություն եմ խնդրում այն էմոցիաների համար եւ հույս ունեմ, որ առիթ կունենանք նորից մետրոյում կամ որևէ տեղ հանդիպելու ու հանգիստ խոսելու։ Իմիջիայլոց ես կուզենամ այդ խոսակցությունը տեղի ունենա եւ ես ուզում եմ, ես գիտեմ, որ դուք կմերժեք, ես գիտեմ, որ կմերժեք եւ հետևից երկու կոպիտ բառ էլ կասեք, ես դա ընդունում եմ խոնարհությամբ, բայց եթե հանկարծ ձեր մտքով անցնի, որ արժի, որ մենք սենց տեսախցիկը չէ, հեռախոսը կամ եթե կուզեք տեսախցիկը դնենք, հանգիստ պայմանավորվենք, առանց էմոցիաների խոսենք, ես իմացեք, որ ձեր տրամադրության տակ եմ եւ այս գլխից ընդունում եմ այդ հրավերը։ Կրկին ուզում եմ ներողություն խնդրել ձեզանից, որ ինչ որ եթե, այսինքն եթե չէ, ընդունում եմ, որ ինչ որ բան նենց չեմ ասել, ճիշտ ժեստիկուլյացիայով չեմ ասել, ճիշտ տոնայնությամբ չեմ ասել, ճիշտ դեմքի արտահայտությամբ չեմ ասել, ինչ որտեղ բովանդակությունն էլ ճիշտ չեմ վերաբերվել, բայց էլի եմ ասում, այդ թեման մինչև հիմա ինձ համար ամենաէմոցիոնալ թեմաներից մեկն է, եւ ես բոլորից եմ ներողություն խնդրում, եւ նույնիսկ ինքս ինձնից եմ ներողություն խնդրում, որ չեմ կարում այդ թեմայով բան անեմ։ Բայց ես ընդունում եմ, որ այդ թեմայով պետքա հանդարտ խոսակցություն տեղի ունենա։ Էլ ինչ ա եղել։ Հա, մեկ էլ այդ պահը, որ տեսա նկարը, չէի իմացել, անկեղծ։ Ես մի մետր էս կողմ եմ եղել, չեմ իմացել, որ տենց իրադարձություններ են եղել, որ այս բանը քարտեզը սենց ջարդել։ Չէ, տենց չի ջարդել, վերցրեց գցեց գետնին ու ջարդվեց։ Գիտեք, ել եմ ասում, ես հետո եկեք մենք մի բան խոստովանենք։ Մենք բոլորս, ես պաշտոնապես ասում եմ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր հիմնադրման ժամանակ հետագայում եղել է այդ տրամաբանության մեջ։ Ժորժ ջան, եկեք, որ մենք իզուր չբան անենք, եկեք բոլորս խոստովանենք, որ մենք եղել ենք ՔՊ դաշնակցական։ Մենք եղել ենք ՔՊ դաշնակցական։ Դա այդ մարդիկ, ես էլի եմ ասում, հա, մենք հիմա էմոցիոնալ ասում ենք, վայ, ես էլ ոնց կարելի է հələ եթերում ասցի, պետքա չարձագանքել, մենք այդ մենք ենք։ Մենք ենք։ Մենք ենք, այ հիմա սեղանի շուրջ նայում եմ, մեր չէ, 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 մեր չէ, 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 մեր կուսակցությունում պետքա խոստովանել, որ եղել են մի քանի մարդիկ, մի քանի մարդիկ եղել են, որ անընդհատ շատ ուզեցել են դրան դիմադրեն, բայց բան են արի, ես հիշում եմ, ես անունները չեմ ասի հիմա, բայց ես գիտեմ այդ մարդկանց ցուցակը գիտեմ, ովքեր ուզեցել են մեր զգուշ, տենց, այդ ուղեծրից դուրս բերեն եւ այլն, փորձենք մենք չենք, մենք ասում ենք ոչ, այդ մարդու նման, մենք մեր կուսակցության նման, այդ մարդու նման պատուհանից խոսել ենք մեր կուսակցության այն անդամների հետ, ովքեր ասել են, որ այնուամենայնիվ կարող է մենք, կամ եթե մենք դաշնակ ենք, եկեք գնանք մտնենք դաշնակցություն, ինչ ենք նոր կուսակցություն ստեղծենք։ Չէ, մենք ասել ենք, ինչ ա եղել, մենք ավելի լավ դաշնակ ենք, իրանք լավ դաշնակ չեն։ Եվ մենք, հա, մենք այսօր, իմիջիայլոց, ես վաղը մի հատ առանձին, ես այդ թեման բան չեմ անելու, այս առանձին ուղիղ եթեր եմ անելու առաջնորդության մասին, բայց հիմա դրա մասին չեմ խոսում։ Բայց այսօրվա ընդհանրապես ինչի այսօր մարզային մեր այցերի բանը, իմ անկեղծ եմ ասում, իմ բոլոր լավագույն սպասելիքները գերազանցված են, բոլոր լավագույն սպասելիքները։ Ես ասում եմ, ես ու սա մի բան է, սա մենակ մի բանի մասին է, սա նրա մասին է, որ ես ասում եմ, որ մենք, գիտեք, մենք ինչպիսին ենք, մենք կարտոշկա ենք ուտում, թե ինչ ենք ուտում կամ չենք ուտում, մենք մի բանի մասին է, մենք ուժեղ օրգանական կապով կապված ենք մեր ժողովրդի հետ։ Մենք ուժեղ օրգանական կապով կապված ենք մեր կարան ու սա պատճառ, լսեք, բոլոր լրատվամիջոցները 24 ժամ կարան խոսան եւ դեզինֆորմացիա տարածեն մեր դեմ։ Դա չի օգնելու, որովհետեւ մենք մեր ժողովրդի հետ հաղորդակցության ուրիշ կապուղի ունենք, ուրիշ կապուղի ունենք, դա օրգանական կապն է մեր ժողովրդի հետ։ Այն որ ասում է ողնաշարով, հոգով եւ սրտով, եւ դա Եվ ես դա միշտ, մենք միշտ առաջնորդվել ենք դրանով։ Ու որովհետև մենք նոր-նոր սկսում ենք քաղաքական գործունեությունը, եւ ես հետեւյալն էի ասում. գնում ենք ամենահեռավոր գյուղեր եւ մարդկանց հետ խոսում ենք, ասեք, որ ես քանի անգամ այդ բանը ասել եմ։ Ասել եմ, մարդը կարող է չձևակերպի փաստական բանը, թեզը, թեզի հիմնավորումը եւ ապացույցը, բայց մարդը զգում է ինչա կատարվում, զգում է ինչա կատարվում։ Եվ սա շատ կարևոր բան է, այսինքն սա ինչա, եւ այն փոփոխությունը, որ այսօր Հայաստանում, այսօր մարզային այցերով մենք տեսանք, իրական Հայաստանի գաղափարախոսությունը այսօր Հայաստանում իշխող գաղափարախոսությունը, հարգելի գործընկերներ։ Մենք չենք որպես անձինք կառավարող ուժ ենք, բայց մենք կառավարող ուժ ենք իրական Հայաստանի իշխման պայմաններում, իշխման պայմաններում։ Եվ սա կարևոր բան է։ Ես երկար նախաբանով հանդես եկա, ես կրկին ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնեմ, իմ խոնարհումը, այսօր մեզ այն մարդու հետ խոսակցություն, այն որ ասացի, լսեք, եթե ես ձեզ չմոտենայի, այսօրվա օրը ամբողջական չէր լինի, որ խոսեց, որ ինքը ասեց, որ նոր եմ 80 տարեկան եմ, նոր եմ աշխատանքից դուրս եկել։ Ինչ ասեց այդ մարդը, ոնց, հա, ես իրան սկզբից ասացի, դուք մեր պատկերացրած քաղաքացու իդեալն եք։ Հետո այդ մարդը ինչ ասեց, ավելի խորացավ այդ պատկերացումը, ինչ ասեց, ավելի խորացավ, եւ այդ էմոցիաները անգնահատելի են։ Ես կրկին ուզում եմ շնորհակալություն, նախ չէ, սկզբից ներողությունները, կրկին ուզում եմ ներողություն խնդրեմ բոլոր նրանցից, ում այսօրվա ընթացքում եւ դիտողներին եւ անմիջական շփման ընթացքում որևէ դիսկոմֆորտ պատճառել եմ, ուղղակի կամ անուղղակի, եւ անկեղծ եմ ասում, որովհետեւ եւ էդ էլ գիտեք ինչ, մենք բան չենք, մենք տեխնոլոգիա, հա, շատ են ասում, որ տեխնոլոգիաներն են եկել, էս են արել, մենք մեր քաղաքական գործունեության ընթացքում երբեք տեխնոլոգիա չենք օգտագործել, որովհետեւ եթե տեխնոլոգիա օգտագործեինք, այնց կանեինք, որ ամեն ինչ իդեալական կլիներ, եւ չէին լինի իրավիճակներ, որի հետ կապված մենք ոչ թե ստիպված ենք, հա, ստիպված ենք, բայց ստիպված ենք ոչ թե բանով, այլ մեր բարոյական բանը դիսկոմֆորտը հաղթահարելու համար։ Մենք մեր այդ ներողությունը քաղաքական նպատակ չունի, այդ ներողությունը նպատակ ունի, որ գնանք իրիկունը տուն կամ հիմա գնանք միջոցառման, մեջներս բան մնացած չլինի, որ մենք այսօր ինչ որ մարդուն նեղացրել ենք եւ բան ենք արել, տենց այդ նեղացրել ենք ու ասել ենք, հա, տենց էլ պետք է լիներ, մենք տենց իշխանություն, մենք կարանք նեղաց, ոչ, չենք կարա մենք նեղացնենք, բայց ստացվում է տենց, որովհետեւ մենք կենդանի մարդիկ ենք, մենք կենդանի մարդիկ ենք, խիստ սովորական կարտոֆիլ եւ պերաշկի ուտող կենդանի մարդիկ ենք, եւ որ ունեն կարտոֆիլ եւ պերաշկի ուտող բոլոր մարդկանց առաջին հերթին բոլոր թերությունները ունենք, բայց ցավոք ոչ բոլոր առավելությունները ունենք, եւ դա մեր թերությունն է։ Եւ ուզում եմ ներողությունները ամփոփելով շնորհակալություն հայտնել մեր Շենգավիթ վարչական շրջանում, իմիջիայլոց այլ վարչական շրջաններից էլ են մարդիկ եկել, այլ մարզերից, նույնիսկ հանրապետությունից, Ռուսաստանից եկած, Ֆրանսիայից, Իտալիայից, բոլորիդ, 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 բոլորիդ ահավոր, ինչ չեմ կարող ասեմ հիմա ավելի եմ սիրում, որովհետև մեկա այդ սերը միշտ էլ անսահման է, չկա մի բան, որ այդ սերը կավելացնի, բայց սերը չի ավելացել, որովհետև սերը ավելանալու տեղ չուներ, էներգիան է ավելացել, որով մենք պիտի ծառայենք ձեզ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, այդ ինչ է սկրինշոտ անում։ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Ես իմ ասելիքը հասցի եւ ձայնը բարձրախոսը փոխանցում եմ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ասեմ, որ տպավորությունները կիսում եմ։ Իհարկե, այն ինչ որ տեղի ունեցավ այդ դեպքերը ցանկալի չէր, որ նման բաներ տեղի ունենալ, բայց ուղիղ եթերում եւ անկեղծ եւ բաց Սիմոնյան, բայց կներեք, էլի հազար անգամ կներեք ընդհատելու համար, ասենք սա կենդանի պրոցես է։ Էդ եմ ասում, էդ եմ ասում։ Լայվ ռեժիմում աշխատել է արհեստական բանա, մոնտաժ արած, մակիաժ արած։ Նույն բանը ես էի ասում, նույն բանը ես էի ասում, որ իհարկե եթե ինչ-որ տեխնոլոգիաներ կիրառես ու եթե փորձես բոլորի համար լավը լինես, դա անհնար է։ Դու չես կարող, մարդը չի կարող բոլորի համար լավը լինի, եւ մենք ընտրել ենք հենց այդ ուղիղ եթերի տրամաբանությունը, որ անմիջական եւ բաց ցույց տանք այն, ինչ որ կա, եւ ես կարծում եմ, որ ստացված ֆորմատ է, ես այդ կարծիքին եմ եկել այն բանի բերումով, որ այն շփումները, որ Հայաստանի տարբեր, ինչ տարբեր, բոլոր շրջաններում մենք ունեցել ենք, հենց դրա մասին է խոսում։ Եվ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ ջերմորեն դիմավորում էին, ովքեր պաչում էին, գրկում էին, ասում էին շատ եք, չէ, բան անում, հոգնել շատ եք, բան, բայց ես պետք է ասեմ, որ ավելի հաճելի, ավելի էներգիա տվող բան, քան դրական մարդը, անկեղծ շփումը, անկեղծ վերաբերմունքը չկա, այտենց ուժ չկա, գոյություն չունի այտենց էներգիա տվող բան, ինչքան որ հասարակ մարդու, այն հայ մարդու ձեռքը, որ տենց գյուղացու մարդու ձեռքը, որ հողի մեջ աշխատած իր կոշտ ձեռը, որ բռնում է ու քեզ ինքը նայում է աչքերդ մեջ ու քեզ դրական բան ասում, դրանից ուժեղ բան գոյություն չունի քաղաքական գործչի համար։ Եւ ես շնորհակալ եմ բոլորից այդ դիմավորելու, այդ ընդունելու, այդ շփման համար, եւ բայց մենք էլ ենք գալու, եւ գալու ենք, եթե կարող եմ դա ասել, հա, քարոզարշավի ընթացքում մենք ամեն մարզում անցկացնելու ենք առնվազն 2 օր եւ աշխատելու ենք բոլորին հանդիպենք, բոլորի հետ շփվենք, ու ուրախ ավտոբուսը, այսօր մի քիչ տխուր եմ, որովհետեւ այդ ուրախ ավտոբուսը չկա, հա, այսօր, հա, այսօր տենց ավտոբուսում Այսօր ուրախ ավտոբուս չէր, այսօր ուրախ Շենգավիթ։ Ուրախ Շենգավիթներ, ու հույս ունենամ, որ շատ շուտով այդ ավտոբուսը մենք կվերականգնենք ու էլի կգնանք մարզեր։ Ես էլ խոսքը ձեզ փոխանցեմ, հա։ Չէ, մի րոպե, էլի կներեք, որովհետեւ պարոն Իսախանյան մի բան ասեց։ Մենք ժողովուրդ, կներեք, մոռացանք ընդհանրապես այս քարոզարշավի մեր ամենակարևոր մասնակիցներին։ Լսեք, մենք նոր քննարկում ենք եւ կուզեմ, որ հիմա էլ քննարկենք, երեխեքի հետ կապված չեմ հասկանում ինչա կատարվում։ Անկեղծ չեմ, մենք պետք է վերլուծենք, որովհետեւ սենց բան, ասենք, ու ճիշտ ասած չեմ էլ ֆիքսում, որ պահից սկսվեց դա, մի ինչ որ պահի դա սկսվեց։ Ես հիշում եմ, որ Մեղրիում երեխեքը ասցին 4 ժամ սպասում ենք, հետո Կապանում, հետո մնացած տեղերում։ Հա? Հա, հետո մենք իրենց գողացանք։ Խնդրում եմ հենց այդ թեմայից է շարունակեք։ Պարոն վարչապետ, երեխան, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել շենգավիթցիներին այսօրվա ջերմ ընդունելության համար։ Իհարկե, էմոցիաները դուք ուղիղ եթերում տեսել եք, կիսել եք մեզ հետ, բայց աչքի պոչով մեկնաբանություններում մի բան կարդացի, քաղաքացիներից մեկը գրել էր. «Խաղաղությունը ոչ մեկին չենք զիջելու»։ Խաղաղության թիվ 1 շահառուն երեխաներն են, պարոն վարչապետ։ Երեխաները իրենց տների, իրենց ընտանիքների դեմքն են։ Այսինքն ընտանիքի, տան մթնոլորտը երեխան բերում է փողոց, բերում է հանրությանը, եւ այդ էմոցիաները, այդ դրական մթնոլորտը, ես կարծում եմ, նաեւ խաղաղության արդյունքն է, եւ այդ խաղաղությունը պաշտպանելու ու նաեւ մեզ մղելու, որ մենք ոչ միայն պաշտպանենք խաղաղությունը, այլև այն դարձնենք հարատև եւ դա պաշտպանենք այս պահին հունիսի 7-ին քվեով։ Իսկ դա պիտի անեն մեր քաղաքացիները, եւ առաջիկա հանդիպումների ընթացքում մենք առիթ կունենանք սրա շուրջ խոսելու մեր սիրելի հայրենակիցների հետ Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում, մարզերում, եւ եւս մի անգամ շնորհակալ եմ շենգավիթցիներին։ Իմ տեսակետը եւ իմ տարբերակը, որ պատճառը խաղաղությունն է, պատճառը Հայաստանում հաստատված մթնոլորտն է, պարոն վարչապետ։ Հետո երեխեքը այնուամենայնիվ, կարճ բան ասեմ, հա, երեխեքը այնուամենայնիվ ամենաանկեղծ գնահատողն են։ Իրանց մոտ այդ բանը չկա, էլի, ինքը ինչ մտածում է, ինչ էմոցիա ունի, դա տալիս է, ու հետաքրքիր էր, որ երեխաներից բացի են դեռահասներն էլ ավելի տենց, հա, հա, արդեն զուսպ, բայց հա, ճիշտ, հետաքրքիր բան։ Տարիքը կամաց-կամաց սկսում է մեծանալ։ Արդեն այսօր ես դրա համար այսօր ինչ եղավ։ Այսօր ինչ եղավ։ Այսօր տենց էլի բան, էլի տենց խոսում էինք երեխեքի շարքում, մեկ էլ տղաներից մեկը ասեց, ես ձեր օգտին եմ քվեարկելու, մեկ էլ ասի, Յա, ես էլ ինտեղ եմ։ Արի, արի բալես։ Էրիկ, լավ ես։ Բարև, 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 բարև։ Հա, մեկ էլ տղաներից մեկը ասեց, ես ձեր օգտին եմ քվեարկելու, ասի, ինչի, քանի տարեկան ես դու, որ քանի տարեկան ես, որ մեր օգտին ես քվեարկելու, ասեց, 18 տարեկան։ Ու ես զարմացա, այսինքն բանից էր, հետո տեսա, որ կարայի կռահեի, որ ինքը մեծ է, ուղղակի քանի որ տրենդը այն էր, որ հիմնականում այդ շարքում դպրոցական տարիքի երեխեք են, հիմա տենց պրոցեսը կամաց երեխեքը բան են անում, մեծանում են, եւ հիմա ուզում եմ Երևանի քաղաքապետին խոսքը փոխանցել եւ ինքն էլ տպավորությունները կիսի։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենակիցներ, ասեմ, որ իրապես շատ դրական էմոցիաներով լի էր այսօրը։ Ինձ համար մի փոքր ավելի նաև աշխատանքային էր, որովհետև հիմնականում երեխաները դիմում էին ֆուտբոլի դաշտերի հարցերով, տարբեր հատվածներում։ Որն է, մեր ճակատագիրը ձեզանից է կախված, պարոն Արֆին։ Եվ իրականում երկու, պարոն վարչապետ, 2023 թվականից Չենք պրծնի այդ երեխեքի ձեռից։ Չէ, արդեն խոստացել ենք։ 5 դաշտ ենք այսօր խոստացել ու բոլորն էլ պետքա կառուցենք ու իրականում այդ միջավայրը փոխվում է։ Այսօր պարոն Սիմոնյանի հետ մենք մի քիչ ֆուտբոլ էլ խաղացինք դաշտերից մեկում։ Հիմա կրել եք, հա։ Թե ով է տարբեր Պարոն Սիմոնյանը տենց պրոֆեսիոնալներին հավաքեց։ Չէ, կրել են, իրանք կրել են այսօր, բայց շատ դրական էներգիա։ Իրականում շատ դրական էներգիայով լի էր օրը, ու իսկ երեխեքը միշտ այդ, երբ որ այս պրոցեսներին միանում են, իրենց պահանջներով, իրենց ցանկություններով, իրենք ավելի են լցնում։ Եվ իրականում միշտ ամենահաճելի հատվածը երևի եղել է այս հենց երեխեքի հետ խոսալը, իրենց պահանջները լսելը, որովհետև ամենայն լավ ու դրական ու ճիշտ բաները երեխաներն են ուզում։ Ինչ պետք է ուզեն, ասում են մաքրեք բակը, խաղահրապարակ սարքեք, չգիտեմ, ֆուտբոլի դաշտ սարքեք, որպեսզի իրենք էլ իրենց առօրյան կարողանան ընկերների հետ անցկացնեն հենց իրենց բակում, դա էլ մեզ համար մեծ ուրախություն է այդ աշխատանքը կատարելը։ Շնորհակալ եմ բոլոր շենգավիթցիներից, ովքեր այսօր մեզ դիմավորեցին եւ ճանապարհեցին, իրենց խնդիրները բարձրաձայնեցին։ Ուզում եմ ասել, որ փուլ-փուլ, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, բոլոր այն աշխատանքները, որ արել ենք, շարունակելու ենք անել, լսում ենք ձեզ, ուշադիր ենք ձեր բոլոր պահանջների նկատմամբ, բայց եթե ունեք հավելյալ պահանջներ, միշտ հիշեք, պարոն Գաբրիելյանն է շատ սիրում մեր ակտիվ քաղաքացի հավելվածը, ներբեռնեք ակտիվ քաղաքացի հավելվածը եւ խնդիրները առաջ քաշեք մեր առջեւ, որպեսզի մենք այդ խնդիրները լուծենք։ Հիմա հարգելի գործընկերներ, ես ուզում եմ անդրադառնալ մի ըստ էության այս մեր հանդիպումների մյուս առանցքային թեմային, առողջության ապահովագրության թեմային։ Ու տիկին Ավանեսյան, պիտի ասեմ նաև գործընկերները եւ մեր հայրենակիցները լսեն, որովհետեւ հենց որ այս մեր ներկուսակցական քարոզարշավը երբ որ սկսեց, երբ որ առաջին արձագանքները, ես այս օրերին ամեն օր, գրեթե ամեն օր հիշել եմ այն խոսակցությունը, որ երևի նոյեմբեր ամսին իմ աշխատասենյակում ձեզ հետ մենք ունեցել ենք, ու ես անընդհատ վերադառնում եմ, մի րոպե, սպասեք, եթերում ենք, էլի, էսա ժողովուրդ ջան։ Անընդհատ այս օրերին վերադառնում եմ այդ նոյեմբեր ամիսներ երևի այդ խոսակցությանը եւ ասում եմ հետաքրքիր է, էլի, ինչ վատ կլներ, եթե այդ խոսակցությունը տեղի ունեցած չլներ, ու ես ուզում եմ ասել գործընկերներին, որ այն ժամանակ մենք քննարկում էինք եւ թվում էր, թե ես շատ բարդ եւ անլուծելի խնդիր եմ դնում եւ ես ուզում եմ նաեւ ձեզ շնորհակալություն հայտնել, որ տենց բան արեք։ Ես էլ էի լարված, ճիշտ է, տենց ասում էի, որ պետքա էս, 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 ես էլ էի շատ լարված եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Հիմա ակնհայտ է, որ համակարգը աշխատում է։ Անթերի չի համակարգը, չի լինելու անթերի։ Աշխարհի ես նայել եմ, Ես նայել եմ արձագանքները, աշխարհի ամենահին ապահովագրական համակարգեր ունեցող երկրներում ընենց գնալով պրոբլեմներ են ի հայտ գալիս, բայց ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել եւ նաեւ մեր բոլոր գործընկերներին, ովքեր կառավարության անդամներին, միջգերատեսչական, նաեւ ամենօրյա աշխատանքային օպերատիվ խումբ ա ձևավորվել, փոխվարչապետ Գրիգորյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, որ այդ աշխատանքը ընդ որում ես ստեղ էլ ա, որ ես հասկացա, բժիշկներին էլ էսա կանդրադառնամ, այդտեղ ա, որ ես հասկացա, որ մենք ինստիտուցիոնալ ուրիշ մակարդակի ենք հասել։ Տեսեք, ես հրավիրել եմ նախարարին, ասել եմ, որ հունվարի 1-ից պետք է առողջության ապահովագրությունը գործի։ Հասկանում եմ, որ դժվար է, բարդ է, ասել եմ, պետք է գնաք լուծեք, հետո փոխվարչապետի գլխավորությամբ ձևավորել եմ խումբ, չգիտեմ ֆորմալ ա եղել թե ոչ ֆորմալ, ֆորմալ ա եղել, եւ ես այդ մեր խոսակցությունից հետո շաբաթը մի անգամ էլեկտրոնային փոստով գրել եմ, ես ոչ մի խորհրդակցություն այլևս չեմ անցկացրել։ Դրանից առաջ իմ մասնակցությամբ երևի մեծ կազմով, ասենք 7, 8, 10, նախորդ տարին տասնյակ խորհրդակցություններ ենք անցկացրել։ Այդ հանձնարարությունից հետո ես ոչ մի խորհրդակցություն չեմ անցկացրել։ Նաև ինչ որ առումով ներքուստ վստահ եմ եղել, որ արվելու է գործը, եւ ինստիտուցիոնալ որոշակի վստահություն եմ ունեցել, եւ այսօր շատ լավ առիթ է, որովհետեւ արդեն էլ կասկած չունեմ։ Եթե երեկվա դրությամբ ասում էի, հն կարող է հələ մարզենք եւ այլն, կարող է դեռ ամբողջական, ես կասկած չունեմ, համակարգը կա, համակարգը գործում է, առաջին հերթին ձեզ, տիկին Ավադենսյան, դրա համար շնորհակալություն, մեր մյուս գործընկերներին, փոխվարչապետ Գրիգորյանը կուսակցական չի, քարոզարշավից տենց հեռու է մնում, բայց ոչինչ, իրան էլ շնորհակալություն, եւ կուզենայի նաեւ այսօր էլ այդ անենց հուզիչ պահեր են եղել այդ բանը առողջության ապահովագրության հետ կապված, արդեն տներում տիկին Ավանեսյանի ծնունդի կապակցությամբ սեղաններ էին գցում, բան էին անում տենց։ Խնդրեմ, տիկին Ավանեսյան։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ ասեմ, որ շատ հուզիչ է այն շնորհակալությունը, որ քաղաքացիները ցույց են տալիս, եւ ուզում եմ այդ թեթև կարծրատիպն էլ կոտրվի, որ մեր ժողովուրդը շատ շնորհակալ ժողովուրդ է, որ գնահատող, շնորհակալ, ամեն ինչ տեսնող, իմաստուն, եւ այո, մենք էլ պետք է աշխատենք, որ այս դրականը ավելի ու ավելի դառնա մարդակենտրոն, ավելի պարզ օգտագործման մեջ։ Ու շարունակելով բուժաշխատողներին էլ նաև շնորհակալություն եմ հայտնում։ Այսօր նաև մեզ մոտեցան էլի բուժաշխատողներ։ Էդ էլ էր մեզ համար կարևոր, որովհետև իսկապես միասին ենք արել այս ամեն ինչը եւ աշխատելու ենք, որ ավելի ու ավելի լավը լինի մեր առողջության հոգ տանելու համակարգը։ Պարոն վարչապետ, ուզում էի նշել, որ երեխաները նաև այդ ֆենոմենը նրանից է, որ մթնոլորտը, երեխեքը սիրում են կյանքի ուրախության մթնոլորտ։ Ու այդ ուրախ ավտոբուսը իրական Հայաստանում ուրախության, կյանքի փիլիսոփայությունը, հաղթական փիլիսոփայություն է, ու ժողովուրդը դրա կարիքը եւ դրա գնահատանքը հստակ տալիս է։ Ես էլ բոլոր մեր թիմակիցներին եմ շնորհակալ, որովհետև ձեր գլխավորությամբ շատ մեծ աշխատանք արվել է 3 տարի, պարոն վարչապետ։ Դրա համար ենք այս կետին հասել, որովհետև սա Հիշում եք, որ այո, բանի օֆերտան որոշում կայացրեցինք։ Այո, շատ Ու մենք գիտենք օֆերտան որոշում կայացրեցինք եւ սպասում ենք եւ միանգամից պրոբլեմ առաջացավ։ Խնդիրներ են, հա։ Բայց սենց ոնց որ փուլ-փուլ պրոբլեմները, ոնց որ մենք մեր վրա պրոբլեմը բաց թողեցինք, դիմակայեցինք, բաց թողեցինք, դիմակայեցինք, բաց թողեցինք ու եկանք ամենակարևոր ներողություն։ Ամենակարևոր կետում պարզվեց այն նախորդ բաներ են ասում, ռուսերեն волнорез հասկացություն կա, ալիքա, Ալիքը կոտրող։ Ալեհատ, այսինքն այդ ալիքները բավարար չափով պարզվեց կոտրել էինք եւ հիմա համակարգը բան արեց։ Եւ ու ես էլ ուզում եմ, ես կառավարության հատվածը ասացի, բայց քաղաքացիների գոհունակությունը առանց բուժաշխատողների, որ իրանք իսկականից սիրով, եթե հանկարծ, որովհետեւ գիտենք բուժաշխատողների հետ կապված հարցեր կան, որոնք դեռ պետքա իրանք խնդիրներ ունեն, որոշակի դժգոհություններ ունեն եւ այլն, այդ դժգոհությունները մեզ իրանք հասցեագրում են եւ մենք լսում ենք, քննարկում ենք, բայց ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, այդ դժգոհությունները նշանակում է իրանք քաղաքացիներին ցույց չեն տվել։ Այսինքն այդ դժգոհությունը, որ իրանք ունի, որտեվ կարան ասեն, մարդուն բան անեն, զգացնել տան, որ կառավարությունը արել է, բայց ինչ որ մի բան նեն չի։ Ահա, այսինքն այդ դժգոհության էմոցիան բուժառուի հետ կիսի, բայց սա շատ մեծության մասին է խոսում, որ այդ մարդիկ, մենք գիտենք, իրանք գրում են մեզ, գրում ենք, մենք էլ իրանց ասում ենք կքննարկենք, իրանք էլ ասում են շուտ քննարկենք, մենք էլ ասում ենք չէ, շուտ չենք քննարկի, կթողենք առաջի եռամսյակ անցնի, նոր կքննարկենք։ Շատ կարևոր է, որ բժիշկները, մեր սիրելի բժիշկները եւ բուժաշխատողները այդ լարվածությունը եւ այդ դժգոհությունը չեն բան արել, փոխանցել, չեն փոխանցել քաղաքացին, որովհետեւ եթե փոխանցեին, մթնոլորտը տեն չէր լինի, մարդիկ էլի հա կասեին, բանա, բան, բայց այո, ոչ մի նեգատիվ էմոցիա չկա, ոչ մի նեգատիվ էմոցիա չկա, այդ նշանակում է, որ լրիվ լիարժեք բուժաշխատողները ընտանիքի անդամի նման այդ մարդկանց ընդուն, այն ծանոթի նման, ընտանիքի անդամի նման այդ մարդկանց ընդունում ճանապարհում են, եւ սա բարձր գնահատանքի արժանի, ես ուզում եմ բոլոր էդ էլ չէի սպասում, որովհետեւ ես մտածում եմ, որ այդ լարվածությունը որ կա, դա այնուամենայնիվ արտահայտվելու է որակի վրա, աշխատանքի վրա, հարաբերությունների մթնոլորտի վրա, լարվածության վրա եւ այլն եւ այլն, բայց փաստացի դա տեղի չունեցել եւ իմ խոնարհումը մեր բոլոր բժիշկներին, բուժաշխատողներին, բոլոր բժշկական կենտրոններին, որովհետեւ առանց ձեր բանի լիաթոքության այս մթնոլորտը հաստատ չէր ստացվի, անենց որ շատ շնորհակալ եմ եւ իմ խոնարհումը ձեզ բոլորին։ Դուք ավարտեցիք։ Այո։ Քաղաքացի, եթե կարելի է, այս թեմով եւ բժիշկ քաղաքացի հարաբերություններն էլ է առողջացել էս իմաստով։ Ինչի մասին է խոսքը։ Մի ժամանակ, երբ որ քաղաքացին օրինակ գնում էր սրտի ստենդավորման, մենք հիշում ենք, չէ, ինչ պատմություններ կային, որ ասում էին դե գումարը պետքա վճարեք, հետո նոր վիրահատությունն անեք եւ այլն եւ այդպես շարունակ, եւ մեր քաղաքացիների համար բժշկական հաստատությունը կամ բժիշկը ինքնին վատ ասոցիացիաներ էր սկսում քաղաքացու մոտ առաջանալ, երբ որ ինքը գիտեր, որ պետք է գնա, պարկ վերցնի, վարկ վերցնի եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց մյուս կողմից պետք է հասկանանք, այսօր այն առաջի քաղաքացու հետ խոսակցությունը, հասկանում եք, ասում է բժիշկը փող է ուզում։ Ասում եմ, եղբայր, որ դու աշխատես, ձրի կաշխատես, ոչ մեկ, բոլորն էլ իրանց աշխատանքի համար, տենց մարդ չկա, որ աշխատի, հա, տենց մարդ չկա, որ աշխատի եւ իր աշխատանքի համար գումար։ Այո, միանշանակ։ Եվ հիմա նաև այդ հարցն է լուծվել, երբ որ այդ բանավեճը, կոպիտ ասած, այդ խնդիրը բժշկի եւ քաղաքացու միջեւ չկա այլևս, որ եւ բժիշկներն էլ են, ես վստահ եմ, սրա համար հանգիստ, որ կարողանում են իրանց ողջ ծառայությունը մատուցեն քաղաքացուն, քաղաքացին էլ գոհ եւ շնորհակալ դուրս է գալիս եւ բժշկից, եւ իր պետությունից, այս չափազանց կարեւոր է։ Մի հատ է կարճ բան ասեմ ու փոխանցեմ մեր գործընկերներին, պարոն վարչապետ։ Օրգանական կապի եւ էմոցիոնալ լինելու մասին էի մտածում ձեր խոսքի ընթացքում։ Երբ որ կա օրգանական կապը, ես կարծում եմ, այդտեղ չի կարա էմոցիա չլինի։ Եթե էմոցիա չկա, ուրեմն այդտեղ օրգանական կապ էլ չկա։ Իհարկե, ուրեմն այո, որտեղ ուրեմն այո, ահա կդառնանք արեստակ բան, էլի ծրագրավորված չենք մենք, էպ չենք եւ այլն, էլի։ Կապն չունի էմոցիա։ Բարև ձեզ։ Եվ այո, հնարավոր չի լինել անկեղծ ու չլինել էմոցիոնալ, կամ լինել կեղծավոր ու լինել էմոցիոնալ։ Սրանք իրար հակադիր բաներ են։ Իհարկե, պարզ է, պետք է կառավարել էմոցիան եւ այլն եւ այդպես շարունակ, բայց այդ էմոցիայի մեջ է ծնվում ճշմարտությունը ու մենք էլ առանց էմոցիայի մենք մենք չենք լինի իմ կարծիքով որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Հա, որովհետեւ մենք թերի ենք, հասկանում։ Այո։ Մենք չենք ուզում, լսեք, իշխանության կերպար ուզենանք, որ հիշում եք 2020 թվից հետո այդ բարդ շրջանում այդ խոսակցությունը, մեր թիմի մեջ այս խոսակցությունը կա, ուր Ավինյանն ու Սիմոնյանը գնացին։ Պարոն Ավինյան, հիշում եք այդ խոսակցությունը, որ ասում էինք մենք նստեք, նստեք կամ եթե ասինք եկեք որ քննարկենք։ Պահանջում է Ռուբեն Ռուբինյանի խոսքը։ Այո, հեսա կփոխանցեմ։ Հիշում եք 20 թվից հետո, երբ որ մենք մտածում ենք, ասում ենք լավ, ինչ անենք չարինք, ինչը ոնց չարինք, մենք էլ ենք էլի տենց բան հասկանալ է, չէ՞, ինչ վիճակում։ Եվ ես հիշում եմ մի խոսակցություն մեր մեջ, մենք սկսեցինք քննարկել, ասեցինք, լսեք, կարող է մենք իշխանություն հասկացությունը շատ պարզունակացրինք։ Այսինքն, ես նույնիսկ բառն եմ հիշում, ասինք իշխանության սակրալությունը բան արինք, կոտրեցինք, բան արինք եւ մենք մի պահ մտածում էինք, ասում էինք, որ կարող է իսկականից էլի մենք իշխանության այդ սակրալությունը կոտրեցինք, այդ եւ դա սխալ էր եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց հիմա մենք մի պահ փորձեցինք տենց մանավանդ ընտրություններից հետո այդ ճանապարհով գնալ, բայց էլի հետո էլի եկանք ընկանք պերաշկու բանի ուղեծրի մեջ, որովհետեւ ու հիմա ես այնքան ուրախ եմ, լսեք, մենք չենք ուզում ցույց տալ, որ ընդունված է, չէ, որ իշխանությունը այդ ամենախելոքն է, այդ ամենա, չգիտեմ, ամենան ուժը։ Ոչ, ժողովուրդ, մենք ձեզնից մեկն ենք, մենք ձեզնից մեկն ենք, որին դուք վարձել եք ինչ որ աշխատանք անելու։ Լսեք, մենք թերի ենք, մենք թերի ենք, մենք չենք ուզում ներկայանանք որպես իդեալ եւ այլն եւ այլն։ Կատարյալ չենք, այո, ինչի կատարյալ չենք, որովհետեւ Հայաստանի ոչ մի մարդ կատարյալ չի, Հայաստանի Հանրապետության ոչ մի քաղաքացի կատարյալ չի, չենք եղել։ Եվ բայց կարևորը, որ մենք այդ խոսակցությունը ունեցել ենք եւ այդ խոսակցությունից հետո ենք, անենք չի որ մենք այդ թեմային Դե, պարոն վարչապետ, մենք այդ խոսակցությունը ոչ միայն ունեցել ենք, այլ այդ խոսակցությունից հետո ինչ որ քայլեր ենք ձեռնարկել այդ արհեստական, այդ կաղապարը, այսպես ասած, վերականգնելու, բայց իրականում մենք էլի վերադարձանք նրան, որ դա շատ արհեստական է, դա մերը չի, դա բնական չի, դա իրական իշխանության կամ իրական, այսպես ասած, ժողովրդավարության որևէ բանի հետ կապ չունի։ Այսինքն դա մի բան էր, որը որ միգուցե նախկին ժամանակներում էր պետք, բայց մենք ոչ այդ արժեքների կրողն ենք, ոչ էլ դա էֆեկտիվ ինչ որ մի բան, ինչ որ բաներ կարող է տալիս։ Պատկերացումը չի դա։ Մի բան ասեմ, պարոն վարչապետ, կարող է համակարգում, պետական համակարգում ինչ որ առումով ինչ որ բաներ տալիս էր դա։ Այսինքն այդ պատկերացումները որոշ ժառանգական հիշողությունը դրա հետ կապված, այդ սակրալության հետ կապված, պետական համակարգը աշխատացնելու տեսանկյունից որոշակի, այո, կարող է էֆեկտիվություն ավելացնել, բայց համընդհանուր կառավարման տեսանկյունից ինքը շատ արհեստական բան է։ Եվ իրականում այն ճանապարհով, որ հիմա ենք գնում, ավելի որոշակի այդ լիազորությունները մի քիչ ավելի ներքև տալով, մարդկանց որոշում կայացնելու հնարավորություններ տալով, համակարգը ինքը ավելի լավ է տենց աշխատում։ Ոչ թե վերևից ներքև է այդ չոր։ Մենք հիմա ինչ ճանապարհով ենք։ Մենք ասում ենք կա, այո, արարողակարգը ուրիշ բան է, որ արարողակարգերը պետքա պահվեն, այդտեղ խնդիր չկա, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է փորձենք, ասենք, տենց ինչ որ բան անենք, էլի նորին կայսերական մեծության ինչ որ սենց կերպարների մեջ մտնենք։ Ու մեր էմոցիան, այս բանը, այս տրամադրությունը ինչից ստեղծվեց։ Ես հիշում եմ այդ դրվագը։ Շատ կարևոր դրվագ է, սենց բաներ ընդունված չեն։ Առաջին օրը դուրս ենք գալիս, հիմա դե պետք է լուսաբանենք հեռախոսը, այդտեղ այդ պահին Պապիկյանն էր, ասացի, ինչ ենք անում, ուղիղ եթերով ենք մտնում, թե չէ, եւ Պապիկյանը առանց կասկածելու այդ պահին իրան հարցրի, կամ տենց այդ պահին մի քանի հոգի լսում էին, Պապիկյանը արձագանքեց, ասեց միանշանակ ուղիղ եթերով, միանշանակ ուղիղ եթերով։ Հələ, բայց մենք այստեղ ինչ պահ կա, ես օրինակ բան է ելնում, էլի, որովհետև ես այդ հարցը տվել եմ, թվում էր թե այդ հարցը կարայի եւ չտայի, բայց ես այնուամենայնիվ այդ հարցը տվել եմ, եւ մենք հետո դուրս եկանք ուղիղ եթերով մի քանի օր, ու մի քանի օրից հետո ասենք, լսեք, մենք 8 տարվա իշխանություն ենք, մենք ուղիղ եթերը միացնում ենք, դուրս ենք գալիս փողոց, եւ այդտեղ մենք հասկացանք, այսինքն այդ առաջին ազդակն էր մեզ, որ ստեղ մի հատ շատ կարևոր, մեզ համար շատ կարևոր բան է կատարվում, եւ այս լավատեսական ֆոնի վրա ես ուզում եմ խոսքը փոխանցեմ ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանին։ Խնդրեմ, պարոն Ռուբինյան։ Շարունակելով թեման, այս իդեալական լինել չլինելու եւ սակրալ լինել չլինելու, սակրալ հայերեն ասած ինքնասրբադասող երևի ավելի այս կոնտեքստում ճիշտ կլինի։ Իրական կա իդեալական լինելու ձև, որի մեր հակառակորդները այդ ձևը գտել են։ Վերցնում ես երկու լրագրող, որոնք պատկանում են քեզ բառից բուն իմաստով, եւ ոչ միայն բուն, նստեցնում ես, իրանք հիացական հայացքով նայում են քեզ, տալիս են հարցերը, որոնք ուզում են քեզ տան, դու էլ պատասխանում ես։ Տարբերակ երկրորդ, AI-ով ելույթ ես ունենում։ Դնում ես, քանի որ դու խոսալ չգիտես, անգրագետ ես ենթադրաբար կամ ոչ ենթադրաբար, ասում ես, քո թիմակիցները AI-ով սարքում են արհեստական բանականությամբ, դնում են քո ելույթը։ Կամ, օրինակ, պահում ես էլի քեզ մի պատկանող մի քանի թիմակից, որոնք պարտավոր են ծիծաղել քո անհաջող հումորների վրա։ Այ էս է իդեալական, բառիս։ Էսեն, այ մոտավորապես սենց։ Ու անպայման բերանը շատ մեծ եւ լայն բացելով։ Շնորհակալություն ցուցադրելու համար, պարոն Ալեքսանյան։ Որ չէ չմոռանանք, որ ազգային ժողովի նախագահի տեղակալն է խոսում։ Դուք պարտավոր եք ծիծաղել։ Պատգամավորը պետք է պատշաճ արտահայտի իր հումորների։ Այո։ Վարչապետ, համահաղորդավար։ Հիշում եք, չէ՞, ժամանակի մի հատ խմբակցություն կար, այդ խմբակցության նախորդ գումարման ժամանակ, այդ խմբակցության ղեկավարը հենց որ ժամանում էր ազգային ժողով, իր ամբողջ խմբակցությունը պարտավոր էր իրան դիմավորել դռների դիմաց։ Դահլիճից դուրս գար, հա։ Այնպես որ շատ տարօրինակ իրավիճակ է ստեղծվել Հայաստանում, որ փաստացի իշխանությունն է ավելի ուղիղ եթերում ամեն ինչ անում, որը տեսականորեն շատ ավելի մեծ հնարավորություններ ունի իրականությունը իր ուզած ստերիլ վիճակում ներկայացնելու, բայց ընդդիմությունն է այդ ստերիլության մեջ։ Իսկ վերադառնալով մեր դաշնակցական եղած լինելու, պարոն վարչապետ, ինձ թվում է հիմա եթե շատ պարզացնենք իրավիճակը մեր քաղաքական դաշտում, ինչ է կատարվում, ըստ երևույթի մենք մի հատ պահ է եկել, որ դուրս ենք եկել դաշնակցության Դե փիլիսոփայորեն դաշնակցական։ Ինչ որ պահ է եղել, որ մենք հասկացել ենք եւ դուրս ենք եկել պայմանական դաշնակցության բյուրոյից։ Եւ ամբողջ ընդդիմությունը եւ իրանց հետ համամիտ մի հատ հատված մեզ ասում են՝ չէ եղեք դաշնակ, չէ եղեք դաշնակ, չէ եղեք դաշնակ։ Ու դա ուղեկցվում է բնականաբար տարբեր հոգեբանական ճնշումներով եւ այլն։ Բայց ինչն է այստեղ շատ կարեւոր, օրինակ, այս վերջերս ուրբաթ օրը, եթե չեմ սխալվում, պարոն վարչապետ, դուք ելույթ ունեցաք պատերազմի կուսակցության մասին, որը ինչ են որակում ընդդիմադիրները, ասում են, ահա, մեզ վախացնում է պատերազմը, մեզ սպառնում է պատերազմը։ Բայց եթե նույն մարդիկ են, ովքեր 2020 թվականի պատերազմից հետո ձեզ մեղադրում էին ուղիղ հակառակի մեջ, ձեզ մեղադրում էին պատերազմով չվախացնելու մեջ։ Իրանք ասում էին, ինչի ինքը չեկավ, չներկայացրեց պատերազմի ռիսկը, չներկայացրեց իրերի դրությունը, չասեց ճշմարտությունը, մենք կլսենք, կասենք, դե վարչապետն է էս առաջարկում։ Հիմա, երբ որ մենք չենք առաջարկում որևէ զիջում, ի դեպ մենք եկել ենք, հասել ենք մի իրավիճակի, երբ որ հանուն խաղաղության պահանջվում է զրո զիջում։ Զրո զիջում։ Նույնիսկ այդ պայմաններում իրանք, երբ որ մենք ասում ենք, որ եթե մենք երկիրը գնա ընդդիմության առաջարկած ճանապարհով, պատերազմը դառնալու է անխուսափելի, ասում են, ինչի եք զգուշացնում դրա մասին։ Զգուշացնում ենք, որովհետև պետք է զգուշացնել։ Եվ նաև ավարտելով ես մենք մեր սխալներից հետևությունները որովհետև մենք դադարել ենք լինել դաշնակ։ Չլինել դաշնակ, Հետևում ենք իրանց Հազար ներողություն էլ խորհրդին ու քննադատությանը, ինչու չէի։ Բան էլ եմ ուտում։ Այդ թվում, այդ Պարոն Ռոբինյան, հիմա տեսեք, այդ դրվագին անդրադառնալով ես այդ թեմայի մասին շատ եմ մտածել, օրինակ ինչի 2000, հա, 2000, ինչի 2018-19 թվին ես չեմ եկել այդ բաները ասեմ։ Լսեք, բաներ կար մեր իրականության մեջ, որ լեզուն մարդուով ուզում ես չի պտտվի տենց բան ասել, հասկանում եք։ Միտքն էլ չէր պտտվում, որ հետո լեզուն պտտվում։ Միտքը, այո, երբ որ բանը, ոնց անում ապահովիչը, երբ որ միտքը զարգանում է միջև, դե ապահովիչը գցում է, ասում է, չէ, դու չպետք է մտածես տենց։ Դու պետք է չմտածես տենց։ Այն ինչ որ բաներ կա, ես այսօր ասում եմ, իմ լեզուն չէր պտտվի, ես չէի կարա դա, ով կարար դա ասել, ես ընդհանրապես, ես չէի կարա դա ասեի։ Եվ դա ես չէի կարա մտածել, ես ինքս ինձ չէի կարա թույլ տալ, որ ես ինքս ինձ ասեի այդ բաները։ Որովհետև այդ գաղափար դրա համար պետք էր այդ գաղափարախոսական, ես ինչ եմ խոսում իրական Հայաստանի գաղափարախոսության մասին, որովհետև նախ այդ գաղափարախոսական կաղապարը պետք է հաղթահարես, որ քո մտածողության, որ քո մտքում մտածողության նոր տարածք առաջանա, որի մեջ դու կարողանաս նոր բան մտածել։ Ասում են, ասել ես Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այո, ասել եմ, որովհետեւ ես 100% անմնացորդ նվիրված եմ եղել գաղափարախոսական այդ կաղապարին։ Մեր հարազատ գաղափարախոսական կաղապարին։ Դա դրա մասին է մտածում, բայց այսօր ինչի եմ էմոցիոնալ ասում։ Լսեք, գնացեք նայեք, որ կառավարության օրոք Ղարաբաղին ինչքան ֆինանսավորում է տրվել։ Այո, ոչ մի կառավարության օրոք Ղարաբաղին այդքան ֆինանսավորում չի տրվել, որովհետև ես անմնացորդ նվիրված եմ եղել ես եւ մենք գաղափարախոսական այդ կաղապարին։ Չի եղել մի բան, որ Ղարաբաղը մեզնից ուզի եւ մենք մտածենք։ Մենք ասել ենք Հայաստանում էս չենք անի, էս չենք անի, էս չենք անի, էն չենք անի, էն չենք անի։ Այսօր որ մի դրվագ եղավ, որ չէ, երեկ էր Հրազդանում էր, հա, որ ասում է թոշակները։ Լսեք, Ղարաբաղում թոշակներն էլ ա բարձր եղել, աշխատավարձներն էլ ա բարձր եղել, գներն էլ ցածր ա եղել։ Ինչի հաշվին ա եղել, մեր տված ֆինանսավորման հաշվին ա եղել։ Ես դրանից եմ բան եմ ելնում, ես տեսաք, էլ ինքնատիրապետումս կորցնում եմ։ Եվ որովհետև հասկանում եք, ես այնքան որովհետև հոգի տակնուվրա եմ ելնում, քանդվում եմ ես այդ թեմայի շուրջ։ Ես ջախջախվում եմ այդ թեմայի շուրջ։ Որովհետև ոնց էլի բաներ կա հիմա հազիվ եմ զսպում որ չասեմ, որովհետև չի կարելի ասել այդ բաները։ Չի կարելի ասել այդ բաները։ Դե օգտվելով այդ առիթից, մի բան էլ Ռուբինյան ինձ ընդհատում ա, որովհետև լարվում ա, որովհետև մտածում ա արդեն հեսա Վերադառնալով Արցախը Հայաստանը եւ վերջին, նաև ի՞նչն է հետաքրքիր։ Ովքեր են ձեզ մեղադրում Արցախը Հայաստան եւ վերջ ասելու մեջ։ Այն մարդիկ, ովքեր այսօր ասում են սրիկաներ, ինչպես չեք, ինչպես եք համարձակվում չասել, որ Դադիվանքը մերն է, Արարատը մերն է։ Իրանք չեն հասկանում ու նաև այդ նույն մարդիկ ասում են ես իշխանությանը մեղադրում եմ, որ պատերազմը չկանխեց։ Իրանք չեն հասկանում, որ կոդի մակարդակով հնարավոր չի միաժամանակ ասել Դադիվանքը եւ Արարատը մերն է եւ կանխել պատերազմը, որովհետեւ ասել, որ Դադիվանքը մերն է կամ չգիտեմ Վանը մերն է, նշանակում է ասել, որ լինելու է պատերազմ։ Այսօրվա Ներեք, նշանակում է սկսել պտտել պատերազմի անիվը։ Ինչ արագությամբ դա կպտտվի։ Այդ պատերազմը կարող է վաղը չլինի, երկու շաբաթից չլինի, կարող է մեկ ամսից լինի։ Ընդ որում ես ասում եմ հիմա իրավիճակը սենց է, որ լինելու է սեպտեմբերին, չի ուշանալու այլևս այդ անիվի Իդեպ դա էլ են ասում։ Ընդ որում մի հատ էլ տարվա վարչապետն եմ, ուրեմն չեմ կարա։ Ընդ որում մի հատ էլ հələ կներեք։ Հազար ներողություն էլի պարոն Ռուբինյան։ Հազար ներողություն։ Ինչ էի ասում։ Ես ինչ այն որ բոլոր ասում են, այն որ բոլոր ասում են պատերազմ ա լինելու, ես ինչ էի ասում։ Ասում են չի լինելու, լինելու է խաղաղություն։ Ասում են ինչ գիտես։ Բայց 7 տարվա վարչապետ եմ, եթե ես այդ իրավիճակը չկարողանամ գնահատեմ, ես ոնց եմ վարչապետ։ Հիմա էլ ասում եմ, ըլնելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սահմանադրական մեծամասնություն, չեմ ասում ընտրություններում հաղթի։ Ոնց ուզում եք ինձ ասում եք 18 թվին գայիր ասեիք, հիմա ասում եմ, շատ ուղիղ ասում, չնայած հիմա այս մթնոլորտը, նաև ասում եմ հանդարտ, որովհետև գիտեմ, որ դա իրողություն է։ Մենք ժողովուրդը ստանալու է սահմանադրական մեծամասնություն։ Մի բան էլ ավելացնեմ ու երևի փոխանցեմ, ում ուզում եք փոխանցեմ, բայց ինչի պատերազմ կլինի, որ եթե քաղաքացիական պայմանագիրը չստանա մեծամասնություն, ոչ թե որովհետև քաղաքացիական պայմանագրից գոյությունից է կախված պատերազմ լինել չլինելը բառիս ուղիղ իմաստով, այլ եթե քաղաքացիական պայմանագրի առաջարկած ուղին չընտրի Հայաստանը, այլ ընտրի օլիգարխների առաջադրած ուղին, այդ ուղին է դե տանելու դեպի պատերազմ։ Պարոն Ռուբինյան, ես այդ եզրակացությանը եկել եմ, ինձ ասել եմ բերեք, ինչ են ասում այդ մարդիկ այս թեմայի հետ կապված։ Եվ ես կարդացել եմ, ես սարսափել եմ ուղղակի։ Քոչարյան, Կարապետյան, Ծառուկյան, ամբողջը խաղաղության ռևիզիայի մասին է։ Երբ որ ռևիզիան սկսեց, Հայաստանի սահմանների ռևիզիայի մասին է դա, իրանք թվում է որ դեպի լավը, բայց դեպի վատը։ Լսեք, տեսեք, այ հիմա անդրադարձակ, ինչ են ասում, այդ իրական Հայաստանի գաղափարախոսության մասին բանախոսությունների ժամանակ նաև ասում են, այդ որ մեր սահմանը բան եք անում, ֆիքսել եք այստեղով, որ սահմանը ֆիքսել եք, դուք մեզ զրկում եք հնարավորությունից, որ մենք դեպի արևմուտք ընդլայնվենք, դեպի արևելք ընդլայնվենք եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում։ Եվ մենք ստեղ դրել ենք արգելք, եւ այդ արգելքը մեզ համար էլ է աշխատում, բայց մենք այդ արգելքը դնում ենք նաև այդ պատճառով, որովհետև այդ արգելքը աշխատում է նաև հակառակ ուղղությամբ, որովհետև եթե մենք ասում ենք, լսեք, ստեղ արգելք չկա, մենք կարանք գնանք դեպի արևելք կամ արևմուտք, արևմուտքից ու արևելքից ասում են, էս ինչ լավ բան եք ասում, նշանակում է մենք էլ կարանք գանք դեպի համապատասխանաբար արևելք եւ արևմուտք։ Էս ամբողջ խնդիրը։ Դրա համար եմ ես ասում, 2022 թվականին ասում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել ես։ Այո, ճանաչել են, բայց հանուն ինչի, որովհետև հասկացել են, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պարփակված է իր հարևանների տարածքային ամբողջականությամբ։ Եվ եթե մենք ուզում ենք, ես 2022 թվին լինելով ՀԱՊԿ-ում նախագահող, երբ որ մեկ էլ ես ասում եմ, լսեք, այս մեր ՀԱՊԿ-ի մեր դաշնակիցները մեր երկրի տարածքային ամբողջականությունը չեն ճանաչում, մեկ էլ ինչ որ ներքին ձայն ինձ ասում է, ընկեր ջան, հələ մի րոպե, իսկ դու քո ղեկավարած երկրի տարածքային ամբողջականությունը ճանաչում ես, ու ոնց որ սառը ցնց, ասում եմ, մի րոպե, մենք ոնց ալնում, այդ Աստվածաշնչի էլի այդ խոսքը պիտի նայես, պիտի նայես ու պիտի չտեսնես։ Ոնց մենք չենք տեսել, որ մենք մեր երկրի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Սա ֆունդամենտալ, ֆունդամենտալ խարխլել ենք դրանով մեր ինքնիշխանությունը։ Խնդրեմ, կներեք, չեմ ուզ, ես նենց էլ ամբողջ օր Եթե խոսացի։ կարելի է, պարոն վարչապետ, այսօրվա այդ երկու դրվագները իրար կապեմ, հա, այն մարդը, որ զարմանում էր, որ պիտի վճարի ծառայության համար եւ ընդհանրապես զարմանում էր, որ ծառայությունը վճարովի է, որտեւ անկախ նրանից ով է վճարում, ինչ որ մեկը վճարում է, կամ անհատը, կամ պետությունը։ Այսինքն այդ մարդը ընդհանրապես մի հատ sense ֆունդամենտալ հարց էր բարձրացնում, թե ինչի ինքը պետք է ինչ որ բանի համար վճարի։ Ես դա ուզում եմ կապեմ մետրոյի արդեն շարժակազմում տեղի ունեցած խոսակցության հետ։ Կարծում եմ, որ ընդհանրապես մեր հանրության մեջ այս միտքը, չգիտեմ դա կոմունիզմից է եկել, թե ինչից է եկել, կա այդ միտքը, որ կան անվճար բաներ աշխարհում, որ կարա ինչ որ բանի համար չլինի վճար, բայց այսօրվա օրով նույնիսկ մաքուր օդը Երևանի օդից է, չեմ ենք շատ խոսում։ Այսօր մոլորակի օդը այն աստիճանի է արդեն աղտոտվել, որ պիտի վճարես հատուկ նաև մաքուր օդ ունենալու համար, ջուր, մաքուր ջուր ունենալու համար։ Հիմա Ղարաբաղի հարցին վերադառնալով, մեզ երբեք չէին ասում մենք ինչով պիտի վճարենք։ Վճարը, գինը ո՞րն էր։ Հարցը առաջ տանելու գինը։ Եվ այս հարցի պատասխանն էր, հարցը մեր գինը մեր պետությունն էր։ Ու այն էլ հարց է վճարելուց հետո ստանում էիր, թե 004 ոնց էիր ասում, Ռուբեն, 004 Եղոյան, մենք վճարելը վճարել ենք։ Գիտեք ինչի համար ենք վճարել։ Հետաձգելու համար ենք այդ ամբողջ ողբերգությունը։ Հենց այդ է։ Այդտեղ հարցի արդեն երկրորդ խնդիրն էր գալիս։ Ուստեղ ես բան էլ հիմա իրական Հայաստանի գաղափարախոսության կոնտեքստում ու երեխեքին տեսնելով ես այն մի հատ ասացվածք կա, չէ՞, ճիշտ է, դա բնության թե մոլորակի մասին է, որ ասում է մենք այն չենք, այսինքն բնությունը, թե աշխարհը չենք ժառանգել մեր ծնողներից, այլ պարտք ենք վերցրել մեր երեխաներից։ Հիմա ես դա մի քիչ փոխելով կարող եմ ասեմ, որ մենք պետությունը ոչ թե կամ ոչ միայն ժառանգել ենք մեր ծնողներից, այլ պարտք ենք վերցրել մեր երեխաներից, հետևաբար մենք չենք կարող դրանով վճարել։ Չեմ կարա չասեմ։ Հիմա երբ որ մենք սահմանադրության, նոր սահմանադրության մասին խոսում ենք, այդ սահմանադրության նախագծի նախաբանում ամբողջը ձևակերպած է այն ինչ դուք դեռ ձեզ հետ տեքստային չենք քննարկել ու շատ տեքստային շատ լավ է, որովհետև սա գաղափարը այ էդ է նկարագրած, թե ինչ է Հայաստանի Հանրապետություն սահմանադրության այն նախաբանում, որը մենք կառաջարկենք, ճշգրիտ նկարագրած է այն բառացիորեն, ինչ որ դուք նոր ասացիք։ Այսինքն պետությունը նպատակ նաև միջոց, թե միայն միջոց այլ պետությունից դուրս այլ նպատակին հասնելու համար վճարելու ու հələ հարցականով կստանաս, թե չես ստանա։ Ես կարծում եմ, այս սրա շուրջ մենք պետք է, այսինքն ու արդեն ունենում ենք խոսակցություն, բայց ամբողջ այս անիվը պիտի պտտվի այս թեմայի շուրջ, որտեվ այսօր էլ կան ուժեր, որ ասում են եկեք շարունակենք վճարել պետությամբ։ Մեր պետությամբ մտածում ես հասկանալով, այն դա էական չի, կներեք, դա էական պետության համար 004-ը, ասում է պետության ստատուսը։ Հələ ես հասկանում եմ, որ այս հարցին պետքա, ես հասկանում եմ, որ հիմա մի քիչ քաղաքական պայքարի տրամաբանությամբ եք ասում։ Չէ, մաքուր գիտական քաղաքական պայքարի տրամաբանություն։ Օրինակ, այդ շատ հետաքրքիր հարց է։ Այդ հա շատ հետաքրքիր հարց է, հասկանալով է թե չէ։ Մի միանշանակ հասկանում։ Ես կարծում եմ ագրեսիան, այն ագրեսիան, որը որ դրսևորվում է, փաստարկների բացակայության պատճառով է։ Այսօրվա այդ կներեք, որ դրան եմ վերադառնում, մի քիչ ծանր եմ տանում, բայց խոսակցությունը այն պահից, երբ որ փաստարկ չկա, դուրս է գալիս բովանդակային մասից ու մտնում է ագրեսիայի մեջ։ Կարծում եմ, այնուամենայնիվ, բնական է, կան մարդիկ, ովքեր որ հասկանալով են անում, բայց վստահ եմ, որ կան մարդիկ, որոնց հետ պետքա խոսել։ Ու մենք պետքա դա անենք։ Մի րոպե։ Չկան այդպիսի մարդիկ, որոնց հետ պետք չի խոսել։ Չկան այդպիսի։ Բոլորի հետ։ Չէ, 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 ես դրա հետ համաձայն չեմ, որովհետև ես էլի ասում եմ, այսօրվա քաղաքացին, ով որ քարտեզը շպրտել է, ինքը մեր նախկինն է, մենք ենք 4 տարի առաջ, 4 չէ, 6 տարի առաջվա մենք ենք այդ մարդը։ 6 տարի առաջվա մենք ենք։ Չկա տենց մարդ, Բայց որի մենք էլ ենք չէ խոսացել, մենք ծեծ ենք կերել, խոսացել Չէ, ենք։ բայց մենք պետքա, դա մեր պարտքն է, պետք է խոսանք, ճիշտ է, իմիջիայլոց էդ էլ է, ես կարող եի այսօր օրինակ մետրոյում, կարող եի հասկանալ, որ բան նեգատիվ տրամադրվածություն կա, ժպտայի, ասեի, բան, դավայ, տենց ուղի եթե, բայց էդ էլ է խոսակցության մտնելու ձև։ Հիմա օրվա վերջ ես եկա 100 անգամ ներողություն խնդրեցի, բայց ես ուզում եմ խոսամ այդ մարդու հետ, հասկանում եք։ Ես ուզում եմ խոսամ այդ մարդու հետ։ Որովհետև պետք է ինքն էլ իր էմոցիան մի հատ պետք է պարպի, ես էլ իմ էմոցիան պետք է։ Ես ուզում եմ խոսամ այդ մարդու հետ։ Անկեղծ ուզում եմ խոսամ, որովհետև ես իրան լիքը բան ունեմ ասելու։ Ես ու չունեմ հնարավորություն այդ իմ ասելիքը իրան ասելու եւ բազմաթիվ էլի ուրիշ մարդկանց։ Ես այդ մարդուն էլ այդ որ այդ միջադեպը եղել է, ես իր հետ էլ եմ ուզում խոսամ։ Ես մյուսներ, որովհետև ես իրան բան ունեմ ասելու, ընդ որում այդ ասելը քմահաճույք չի։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես պարտավոր եմ ասել իրանց այն, ինչ որ ունեմ ասելու։ Ես պետք է գտնեմ ձևը։ Ոչինչ, բան կլինի։ Ու ինձ համար այսօրվա միջադեպերը այդ խոսակցության սկիզբն է, որտեւ այդտեղ էլ մենք տեսանք, որ քաղաքացին պատուհանից բան է անում, ագրեսիվ բան է, կարենք էլի, եթե տեխնոլոգիայի տրամաբանությամբ լիներ, լավ ուղի, եթե լավ նստեցինք, շատ լավ էր ամեն ինչ այդ պահի դրությամբ, ամեն ինչ որևէ նեգատիվ, բայց ես դիտավորյալ այդտեղ էլ մնացի այնտեղ է, որովհետև ես ուզում եմ այդ մարդկանց հետ խոսեմ։ Մենք պետք է խոսենք այդ մարդկանց հետ, թողել գնալը չի լինի խոսակցություն։ Հիմա պետք է պարպվի, ուզում է հայհոյի, թող հայհոյի, թող պարպվի այդ հայհոյանքը։ Երկրորդ անգամ է, երրորդ անգամ է, չորրորդ անգամ է, հինգերորդ մի պահի այդ հայհոյանքի պաշարը պրծնելու է ու սկսելու է խոսակցությունը։ Տարբերակ չկա։ Ես գնալու եմ, թող ինչքան ուզում են հայհոյեն, ինչքան ես իմ պարտքն է լինել մինիմալ, էմոցիաները զսպել։ Այդ մարդկանցից ես չեմ խուսափելու, չեմ խուսափել։ Ոչ միայն իրար հետ ենք եղել, մենք Մեղրիից 2021 թվականին չենք թողել փախել։ Փախել էլ չէ։ Գնացինք եւ Չէ, չէ, չենք, ընդ որում կարայինք դուրս գայինք, ընդ որում էլի ուղիղ եթերում էինք։ Ընդ որում էլի ուղիղ եթերում էինք։ Մենք կարայինք ասենք, ոնց էս ուղիղ եթերում էս հետ ինչա տեղի ունենում, եկեք մի բան։ Մեզ հայհոյում էին, բայց մենք ուղիղ եթեր։ Մեր ուղիղ եթերը չէր ընդհատվում։ Այո, մենք այդ հայհոյանքը մինչև այնքան ես անձամբ այդ հայհոյանքը այնքան եմ լսելու, մինչև այդ հայհոյանքը պարպվի։ Ինչի համար, ոչ թե ինչ հաճելի է այդ հայհոյանքը լսելը, այլ որովհետև ես ուզում եմ այդ մարդկանց հետ խոսեմ։ Մինչև այդ հայհոյանքը չպարպվի, խոսակցությունը չի սկսվելու։ Ֆենոմենալ վատ էր ի դեպ։ Բայց այստեղ, պարոն վարչապետ, այն բանին վերադառնալով, որ ասում եք իրանք գիտակցում են, թե չէ, իմ համար ակնհայտ է, որ գիտակցում են, որովհետև օրինակ ես չեմ կարողանում պատկերացնեմ, որ Քոչարյանի համաժողովն է օրինակ ընթանում, ու համաժողովի ընթացքում բեմից օրինակ վեր են կենում, ասում են Արարատը մերն է, ու այդ ասողը օրինակ չի հասկանում ինքը ինչ է ասում։ Իմ համար ակնհայտ է, որ հասկանում են ինչ են ասում։ Գեր ակնհայտ է, որ իրանք ինչի համար են ասում։ Նաև այդ ամեն ինչի վերջնանպատակը որն է։ Ես դրան ուղղակի չեմ կարող հավատամ, որ այդ մարդիկ դա նշանակում է, որ առհասարակ էլի ոչ թե քաղաքականությամբ զբաղվելու, այլ մտավոր որևէ աշխատանք կատարելու ի վիճակի չեն այդ մարդիկ, եթե այդքանը չեն հասկանում այսքան տարի հետո։ Կամ որ ասում է մի ուրիշ խումբ էլ ասում է բան անենք, թրիփի համար բերենք Չինաստանին երաշխավոր դարձնենք, չգիտեմ, Չինաստանին ու Ռուսաստանին բերենք երաշխավոր դարձնենք։ Ասենք ակնհայտ է, չէ՞ դա ինչ Ու է հետո ասում նշանակում։ են Հայաստանը չպետք է դարձնել աշխարհքաղաքական հակասությունների կենտրոն։ Պատկերացնում եք, չպետք է կիզակետ դարձնել աշխարհքաղաքական հակասություն։ Բան է ստորագրել թրիփը, բայց Կամ ասում են Իրանից նավթամթերք գնեն եւ երկու օր հետո իսրայելցի գեներալ են բերում իրանց դեմ։ Անճարեղ։ Եվ ինքն էլ բանակցելու է դրա մասին։ Հա։ Դե դա իրա Այստեղ կոդին բան Ալեքսանդր վերադառնալու, ես մի հատ ռեմարկ անեմ, էլի, բանի վերջերս Կրիստոֆ Վոլցին գիտեք, ավստրիացի հայտնի դերասան, ով Օսկար է ստացել, հայտնի իր, ուրեմն նացիստի իր հայտնի դերի համար, իրան հարցնում են, ասում են, իսկ դուք ոնց կարացիք այդ նացիստի դերը, ոնց եք կարում այդ, ոնց կարացիք այդքան վատ բաներ անել, ասում է, բայց ես վատ բան էի անում։ Ասում է, ես չէի մտածում այդ պահին, որ ես վատ բան եմ անում, վերադառնալով դրան, գիտակցում են, մտածում են, որ իրա տեսանկյունից ինքը ունի արդարացում եւ ինքը լավ բան է անում եւ այդպես են բոլորը, այսինքն այո գիտակցում են, բայց արդյոք մտածում են, որ վատ բան են անում, այսինքն դա աուտենտիկ շրջաբերականը լավ բան է, հա էլի, այո, այո, դա պատմականում միջազգային, պարոն վարչապետ, միջազգային ֆակուլտետում են ուսանողին որ հարցեցիք, ասեցիք ոնց կուզենաք 29743 քառակուսի կիլոմետրոնց անկախ Հայաստան պետություն, թե 300,000 քառակուսի կիլոմետր ոչ անկախ պետություն, ազգի, ուղղակի ժողովրդի բնակության արեալ։ Այդ տղան պատասխանեց, չի ինքը մարդը մտածում է, ընտրում է։ Ինքը նես չի որ մտածում է, որ դա վատ է։ Ասում է դե լավ չի լինել մեծ ու կախված, քան փոքր ու անկախ։ Այ այս հարցը կա, ուստեղ ես համոզված չեմ, որ դա ինչի Ղարաբաղի եւ շրջակա տարածքի ֆենոմենն է դա։ Երբ որ մենք, այդ թվում մենք էլ ենք տենց մտածել, հասկանում եք։ Մենք էլ ենք տենց մտածել։ Մենք էլ ենք տենց մտածել, որ Ղարաբաղի եւ շրջակա տարածքի նկատմամբ վերաբերմունքը նույն բան, նույն ֆենոմենն է։ Մեծ ու արկախված, ասել ենք լսեք, ասել ենք լսեք, ասել ենք մենք ոչինչ, թող լինենք կիսապետություն, բայց դա թող ունենանք։ Մենք բոլորս։ Ես դրա համար եմ ասում, այդ ժողովրդին մենք պետք է հասկանանք, որ իրանք, չէ, պետք է հասկանանք, որ իրանք մենք ենք 8 տարի առաջ, իրանք մենք ենք 8 տարի առաջ։ Եվ այս փոփոխությունը Ինտերստելարի նման պետք է հետ գնանք։ Չէ, հետ գնալու կարիք չկա, ընդհակառակ մենք պետք է առաջ գնանք, որովհետև հանրությունը սնուցող մայրերը մեզանից առաջ են եւ մեզ տանում են իրանց հետևից։ Այդ ֆենոմենը որ կա, ես միջազգային գործընկերներին, այո, եկեք խոստովանենք, 2021 թվի արտահերթ խորհրդարանական ընտրություններում այդ պատերազմի այդ բան վիճակում մենք գրել ենք դաշնակցական նախընտրական ծրագիր եւ դաշնակցական նախընտրական ծրագրով գնացել ենք քարոզարշավի։ Ես չգիտեմ Հայաստանում առիթ ունեցել ենք թե չէ, այս վերջերս որտեղ էր։ Մի միջազգային ինչ որ հարթակում կարծեմ ոչ պաշտոնական զրույց էր։ Տենց եկան ինձ բան արին, էլի, ասցին պատմեք հələ։ Իրանց շատ հետաքրքիր էր ոնց ա եղել այդ 21 թվի բաները եւ այլն եւ այլն։ Ես իրանց ասացի, լսեք, մենք 21 թվին գրել ենք մաքուր դաշնակցական մի հատ, այսինքն մաքուր չէ, ԿՊ դաշնակցական մի հատ ծրագիր եւ գնացել ենք նախընտրական քարոզարշավի։ Ես հիշում եմ այդ ոնց որ հիմա երեխեքն են իմիջիայլոց, որ ինձ համար հիմա հանելուկ է, ինչա կատարվում։ Ես պետք է հասկանամ ինչա։ Լսեք, մենք գնում ենք բանի, մարզերում հանդիպման, եւ ես տենում եմ առաջին 4 շարքում կանգնած են կանայք։ Տենց բան Հայաստանում չի լինում։ Չի լինում Հայաստանում, որ կանայք քաղաքական միջոցառումներին տենց բան ունենան, տենց մասնակցություն, ընդ որում զգում եմ մարդիկ բանով, կներեք, խալաթով, երբեմն բանով, ճիշտ համար էր, չստերով, բանով տենց զգացում եմ, որ ինչ որ տենց վերջին պահին եմ որոշել, որ հա, վերջին պահ։ Ու ես ինտուիտիվ աշխատում եմ այդ մարդկանց մեջով գնալ գալ, որովհետև չի կապ, խելագարվում եմ, ասում եմ, «Էս ինչ է կատարվում»։ Սկզբից մտածում եմ, բերում են այդ մարդկանց, հետո ասում եմ, լավ, բերելիս տենց հագած կապած, նախապես պլանավորում են, բանով, ամառը վերարկու հագել։ Վերջը էլի, ասինքն պատրաստված։ Եվ ես այդ մարդկանց միջով էի անցնում, մարդկանց միջով էի անցնում։ Եվ ես հիշում եմ, ես առաջին անգամ շոկի ենթարկվեցի, երբ որ Հայաստանում քաղաքական էլիտան ինձ մեղադրում էր դավաճանության մեջ, որ ես բանը նոյեմբերի 9-ի թուղթը ստորագրել եմ, մի կին կանգնեց, ասեց՝ շնորհակալություն եմ հայտնում։ Ես էլ ասացի՝ ինչի համար, ասեց, որ այդ թուղթը ստորագրեց, ասացի՝ մայրիկ ջան, տարիքով, ասացի, ամբողջ Հայաստան ինձ ասում ա, որ ես դավաճանություն եմ արել, թուղթը ստորագրել, դու շնորհակալություն եք, դուք շնորհակալություն եք հայտնում։ Այդ կինը ասեց, որովհետև ասեց դու բան, ասել տասնյակ հազարավորների կյանքեր փրկվել են դրանով եւ ես դրա համար հետո այդ մարդկանց միջով անցնելիս ոնց որ խաղաղություն, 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 խաղաղություն բերեք, խաղաղությունապետ, խաղաղություն բերեք, գնացեք խաղաղություն, եւ իրանք ամբողջը քանդ ու քար արեցին մեր նախընտրական ծրագիրը։ Եւ ես արդեն մեր բանում ընտրություններից է դրա համար կառավարության ծրագիրը սկսում է սրանից, որ ժողովրդի առաջ մեր ստանձնած մեծագույն պարտավորությունը տարածաշրջանի առաջ համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մի բառ, մի բառ, մի բառ ավելացնեմ, մի բառ։ Բա որ մենք դա չանեինք, մենք ոնց էինք ուղիղ եթերում գնում ամբողջ հանրապետություն, տնից մարդկանց դուռը ծեծում, այդ հասկանում եք, պետք է գնահատել, ասենք դուռ ես ծեծում, ինչ գիտես այդ ով է։ Այսինքն այդ նշանակում է, եթե դու դուռը ծեծում ես եւ շարունակում ես դուռը ծեծել, այդ նշանակում է միջին վիճակագրորեն հավանականությունը, այո, կարող է լինի դեպք, բայց մեծամասնությունը դու գիտես, որ դռան այն կողմում ինչ տրամադրություն կա։ Պարոն վարչապետ, ասածս այն է, որ այդ 2021 թվականի ընտրությունները դուք ծրագիրն եք մեջ բերում, այդ ծրագրի մասին չէր։ Այն բանը, որ հարցվածների 60-ից ավել տոկոսը այդ ժամանակահատվածում նույնիսկ չէին ասում ում համար են քվեարկելու, այն բանը, որ քվեարկության օրը ինձ, ես այն ժամանակ փոխնախագահ էի ազգային ժողովի, ընտրատեղամասից մարդ էր տեսնում, դուրս գալիս ինձ նրան թաքուն, թաքուն 2021 թվականին թաքուն գնացել են, ընտրել են գործող իշխանությանը։ Թաքուն։ Այդ ընտրությունը այդ ծրագրի մասին չէր, այդ ընտրությունը Հայաստանի լինել չլինելու, ապագայի, ու առնվազն բոլորը լավ գիտեին ինչա տեղի ունեցել ու հիմա էլ լավ գիտեն։ Ժողովուրդ, բայց մենք արդեն ուշանում ենք եւ մանավանդ սպասողներ կան, միանգամից դուրս գալ չի հաջողվի։ Ժողովուրդ ջան, ամփոփում օրվա այսպիսին էր եւ կրկին սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորի վրա եւ խոնարհվում եմ բոլորի։